Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է Արարատ հոլ ռեստորանից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել ավանդական կերակրատեսակներ, մենք այսօր նույնպես ներկայացնելու ենք մի ավանդական կերակրատեսակ, որը ցավոք սրտի պատկանում է այն կերակրատեսակների թվին, որը մոռացված է և մեր հաղորդման շնորհիվ կարծում եմ նորից կապրի իր վերածնունդը։ Հարգելի հեռուստատիտողներ, նախքան կերակրատեսակին անցնել ուզում եմ ներկայացնել մեր հովանավորներին։ Մեր հովանավորներն են Մարկոնա Ապրանքանիշը իր մարգարիների տեսականիով, հատուկ մարգարին խմորեղենի համար, հատուկ մարգարին կրեմի համար և դասական մարգարին։ Մեր հովանավորն է նաև Գիպֆել Ապրանքանիշը իր խոհանոցային հիասքանչ տեսականիով, գործիքներով, շատ հարմար և հատկապես պրոֆեսիոնալ խոհարարների համար շատ ընդունելի գործիքներով։ Մեր հովանավորն է նաև Ստեփանակերտի կոնյակի գործարանը իր կոնյակների և գինիների հիասքանչ տեսականիով։ Օգտագործեք այդ գինիները և կունենաք շատ առողջ օրգանիզմ և նաև արցախյան երկարակեցություն։ Հարգելի հեռուստատիտողներ, այսօր ես միայնակ չեմ և իմ հյուրն է, իմ կողմից շատ հարգված, իմ լավ բարեկամ Արտյոմ Ենգոյանը, որը միևնույն ժամանակ հանդիսանում է նաև Ռուսաստանի բարբեկյու ասոցիացիայի նախագահան և մեր հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության ջերմ ջատագովը։ Բարև ձեզ, պարոն Ենգոյան, շատ ուրախ եմ, որ չմերժեցիք իմ հրավերը և շատ ուրախ եմ, որ մենք կրկին միասին ենք։ Ինչ ենք պատրաստելու։ Այսօր ես կարծում եմ, որ մեր հանդիսատեսողներին պետք է սպասի մի փոքր անական կալ, որովհետև նախորդ հանդիպումներում մենք փաստորեն անցանք ձեր հետ աշխարհի խորովածի առաջնությունների բոլոր ցանկը և բաց թողեցինք մի կերակրատեսակ, որ անվանումը Ակուտապ Ռեսմի Բիայնա։ Ակուտապ Ռեսմի Բիայնա, շատ հիանալի է, ինչո՞ւ։ Հիմա չեմ մեկնաբանի, արդեն գործողությունը ցույց կտան։ Ուրեմն ամենասկզբից պատրաստելու համար մեզ պետք է 500 գրամ կաթնաշոր, 50 գրամ մանր, ամենամանր բլղուրը, 150 միլիլիտր կաթ, 200 գրամ սալորաչիր, 100 գրամ ընկույս, 50 գրամ շաքարավազ, 2 ձու։ Այո, պատրաստելու համար արդեն պետք կլինի կարակ և մատուցելու համար թթվասեր և ձեր ընտրանքով երկու տեսակի, ասենք, ինչ-որ միգուցեև մուրաբայի հիշարակ լինի։ Սկսենք նրանից, որ մի ամանի մեջ լցնենք 150 միլիլիտր կաթ և ավելացնենք 4 ճաշի գդալ մանր բլղուր։ Ընդրեմ։ Իսկ բլղուրը մենք գիտենք, որ ստանում ենք 3 չափսի, երկանքով աղալուց հետո ունենում ենք խոշոր, միջին և մանր չափսի բլղուր։ Մի գտալ էլ եթե։ Մի գտալ էլ ստի, խնդրեմ։ Եվ նա թող սպասի հետագա գործողություններին, դնում ենք մի կողմ, հիմա նախապատրաստում ենք սալորաչիրը։ Եթե կվստահեք, իմ կողմ դնեմ, ես բլղուր շատ եմ սիրում, մեր հեռուստատիտողները շատ գիտեն, որ բլղուրի համար ես… Ուրեմն վերցել ենք մեր կարծիքով լավ որակի սալորաչիր, ինքը կորիզով է, որպեսզի ազատենք կորիզից, պետք է սալորաչիրը նախապես իհարկե լվացել ենք հոսացող սառը ջրի տակ, ահա և հասավ երմանջուրը, երմանջրի մեջ մեկ րոպե, երմանջրի մեջ մեկ րոպե, այո, էփելու ենք սալորաչիրը, ուղղակի որպեսզի ինքը թուլանա, հապկի, որ մենք կարողանանք հեշտությամբ կորիզներից մաքրենք։ Այո, իսկ մինչ այդ ինչ կարող ենք անել։ Մինչ այդ կարող ենք սկսել ուրեմն աղալ կաթնաշորը։ Շատ լավ։ Ես մանրացնեմ, Վարդանիկ ջան։ Որից հետո, այս գործողություն ավարտելուց հետո, կաթնաշոր աղալուց հետո, այո,
հանում ենք սալուրաճիրը, երմանջերից հանում ենք սալուրաճիրը մի ամանի մեջ։ Շատ լավ, ես հիմա հանեմ։ Սարեսնելու ենք սարը ջրով, էլի մեկրոբ էի վանդացքում, և հետո ազատենք կորիզի շատ մեծ հեշտությամբ։ Եվ սալուրաճիրը նույնպես պետք է աղացնել։ Այո, հաջորդը աղալու ենք սալուրաճիրը, հետո անկույզը։ Մենք տեսանք, թե ինչպես կարել է հեշտ։ Այո, շատ հեշտ մաքրվում է այսպես։ Շատ լավ։ Հիմա աղում ենք սալուրաճիրը։ Այո, շատ լավ ճաշակ են ունեցել մեր նախահայրերը։ Բարձր ճաշակ են ունեցել, շատ։ Բնամթեր, բնության բարի և հիանալի կերակրատեսակ։ Եվ հիմա անկույզը, ավելացնում ենք անկույզը։ Աղալու մեկենան մեզ այլևս պետք չի, հիմա ժամանակն է ավելացնել այս խառնուրդի մեջ բլղուրը, թրջված կաթիլ։ Թրջված բլղուրը։ Եվ լավ խառնելու ենք։ Կաթի հետ միասին։ Այո, կաթի հետ միասին։ Մինչ պարոն Մամուլյանը այս գործողությունը կատարի, ուրեմն երկու ձուն բաժանում ենք սպիտակուցի և դեղնուցի։ Հիմա ավելացնում ենք երկու դեղնուց։ Երկու դեղնուց։ Եվ շաքարավազի 4 ճաշի գտալ։ 4 ճաշի գտալ շաքարավազ։ Իսկ մինչ այդ խառնիչով, իսկ մինչ այդ հարիչով մենք սպիտակուսները հարում ենք, մինչև դառնա սպիտակ ամուր թրթուր։ Ստացանք լավ սպիտակ թրթուր։ Այո։ Իհարկե հարիճ այն ժամանակ չի եղել և օգտագործել են ձեր նախկինները։ Այո, այո, այո։ Ոչ, մեր հզոր նախկինները։ Այո։ Հիմա զգուշությամբ ավելացնում ենք այս։ Եվ միասեր զանգված ենք խառնել։ Այո, բայց արդեն զգուշությամբ։ Եվ սիրով։ Եվ սիրով, իհարկե։ Կնդրեմ։ Այս բաղադրատոմ սա առասարակ, եթե սովորական կերակուրներ պատրաստելուց մենք հաճույք ենք ստանում, զարմանալի է, որ այս կերակրատեսակը ընդհուպ միջև սեր է մեր շնչում և վերցնում ենք մի այսպիսի ուրեմն կավից աման և ծանրի մեջ կախում ենք, բայց մենք հիմա կվերցնենք իհարկե ոչ թե կավից և պատում ենք, կսում ենք պատերին կարակ։ Ջեռոցը արդեն կարելի է միացնել և տնել 180 աստիճանի վրա և այս նախապատրաստված կաթնաշորի խառնուրդը լցնում ենք ամանի մեջ։ Հպարտության զգացում ենք, ինձ թվում է ուժեղանում է ձեզ մոտ։ Հպարտության զգացում, ես արդեն մտացում եմ, այ դե հիմա տեսեք, դե հիմա սպասեք վերջնական արդյունքին, հարգելի օտարազգի մեր բարեկամներ կամ ոչ բարեկամներ։ Հավասարեցնում ենք աշխատելով, որ այս եզրերը բարակ չմնա, այո։
եւ հավասար մակերես ունեմ։ Այո, այո։ Հիմա ուղարկում ենք ջեռոց 30 րոպե 180 աստիճան։ Խնդրեմ։ Պարոն Եգուեն, կես ժամ 30 րոպեն, այո։ Այո։ Թխվեց մեր ռեսմի բիայն ակուտապը։ Ակուտապը, հիանալի։ Հիմա պետք է հանենք ափսեի վրա, շուտ ենք ափսեի վրա։ Պետք է անել դա հստակ կտրուկ շարժումով, այո։ Կարողանում եմ, չէ՞, առայժմ։ Եվ ամիջապես վրայից ավելացնում ենք թթվասեր։ Մատուցվում է թթվասերով, Եվ եթե կա երկու գույնի օշարակով։ Դե արդեն մենք ասացինք, որ ունենք օշարակները։ Ագուտապ ռեսմի բիայնան պատրաստ է հարգելի հեռուստատեսողներ եւ սպասում է ճաշակողներին։ Շնորհակալությունս իհարկե պարոն Ենգոյանին, շնորհակալություն ձեզ հարգելի հեռուստատեսողներ, որ հետևում եք մեզ։ Մինչ հաղորդում ավարտել, ուզում եմ նորից հիշեցնել մեր հովանավորների մասին։ Մեր հովանավորներն են Մարկոնա Ապրանքանիշը իր մարգարինների հիասքանչ տեսականիով, մեր հովանավորն է Գիֆել Ապրանքանիշը իր խոհանոցային սարքավորումների հիանալի տեսականիով, եւ մեր հովանավորն է Ստեփանակերտի կոնյակի գործարանը կոնյակների եւ գինիների հիասքանչ եւ համեղ տեսականիով։ Բարեկամներ, մենք միշտ կհանդիպենք, ցտեսություն ձեզ եւ միշտ եւ միշտ եղեք առողջ։ Ակուտապ ռեսմի բիայնա, կատնաշոր 500 գրամ, բլղուր 50 գրամ, կաթ 150 միլիլիտր, սալորաչիր 200 գրամ, ընկույզ 100 գրամ, շաքարավազ 50 գրամ, ձու 2 հատ, կարակ 100 գրամ, թթվասեր 200 գրամ, օշարակ 2 տեսակի։ Բարյա խորժակ։